մասնագիտական հաջողություններն ու ձեռքբերումները, ղեկավարման փորձառությունը, Արթմետ բժշկական վերականգնողական կենտրոնի բժշկական գծով փոխտնօրեն Արայիկ Ղարիբյանին հնարավորություն են տալիս ավելի վստահ քայլերով շարժվել առաջ։ Հիտ կոկորդ ականջաբան Ղարիբյանի անթերի գործունեության հիմքում մասնագիտական գիտելիքներն են եւ հավատը սեփական փորձառությանը, որոնք ժամանակ առ ժամանակ համալրվում են շնորհիվ միջազգային կոնֆերանսների։ Բժշկական գիտությունների տեխնացու ազգային առողջապահության ինստիտուտի գլխի եւ պարանոցի վիրաբուժության ամբիոնի դոցենտ, Հիտ կոկորդ ականջաբանության համակարգող բժշկի գործունեությունը մշտապես գնահատվում է թե ապակինված հիվանդների, թե պատկան մարմինների կողմից։ Պաշտպանության նախարարի պատվոգրերն ու շնորհակալագրերը անբասիր ծառայության համար առաջին աստիճանի իշխանշանը բժշկին ավելի են գոտեպնդում, պարտավորեցնում, ևս մեկ անգամ հիշեցնելով, որ պետք է ապրել ու արարել հանուն մարդկանց առողջությամբ։